Հայաստան հիմնադրամի Ամերիկայի Միացյալ Նահանգների Արևելյան շրջանի տեղական մարմնի նախաձեռնությամբ սկսվել է մի ծրագիր, որը նպատակ ունի տեղեկատվական ժամանակակից տեխնոլոգիաների կիրառմամբ ապահովելու Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի հեռավոր շրջանների բժիշկների շարունակական կրթությունը։ Ինչ է բժշկական հեռահուսությունը և ինչով է այն անհրաժեշտ, պատմում են ծրագրի մասնակիցները։ Telemedicine was brought to us approximately 7 or 8 years ago in the United States. And the primary goal for telemedicine was for better communication. Հերաբժշկության պրակտիկան սկսվել է մոտ 7 տարի առաջ Միացյալ Նահանգներում, նպատակ ունենալով հաղորդակցության նոր միջոցներով հասնել այնտեղ, ուր բժշկությունը ինչ-ինչ պատճառներով հետ է մնում։ So telemedicine gives you an advanced opportunity Դա հնարավորություն է տալիս կապվելու հերվում գտնվող գործընկերների հետ եւ անգամ բժշկական գործողություններ կատարելու։ Այն ավելի ինտերակտիվ է, հարցեր են տրվում, պատասխաններ են հնչում, մի խոսքով խմբային աշխատանք է։ Սա շատ ժամանակակից ձև է եւ բնականաբար հնարավորություն կտա բժիշկներին մի կողմից այստեղ եւ մյուս կողմից մյուս հիվանդանոցներում կամ բժշկական կենտրոններում ծանոթանալու բժշկության վերջին նորությունների հետ, լսելով համապատասխան մասնագետների դասախոսությունները։ Բոլոր հիվանդությունները հարկավոր է բուժել արյունարությամբ։ Մենք որոշեցինք, որ Ղարաբաղից սկսենք, որովհետև հիմնադրամը բավական ակտիվ դեր է կատարել Ղարաբաղի առողջապահական հիմնարկներ վերանորոգելով, եւ իմ անձնական կարծիքը մենակ վերանորոգելով հիմնարկները կամ տալով սարքավորում մենք չենք հասնում մեր նպատակին։ Սկսում ենք Ղարաբաղի հետ, բայց հույսով եմ, որ մոտակա ժամանակում մենք նաեւ կունենանք մեր ցանկի մեջ բժիշկներ, որոնք կմասնակցեն հեռավոր բժշկական կենտրոններից գտնվելով տարբեր շրջաններում Հայաստանում։ Դա երկու կոմանդի կապը լինելու, սկսել ենք կրթելով, հետագայում կարծում եմ կհասնենք այն իրավիճակի, երբ որ նաև կքննարկվեն հիվանդների, կոնկրետ հիվանդների դեպքեր, եւ սա հեռահուսությունից կգա դեպի հեռաբժշկություն, որտեղ կա տարբեր ձևի գործիքների օգտագործումը հետագա մեր ծրագրերում։